Մարտի 8-ի փողոցին հարակից տարածքում տեղակայված 13-րդ դարի ամենափրկիչ խաչքարն արդեն իր նախկին տեղում է։ Մարզպետանի հուշարձանների պահպանության բաժինը այն տեղահաներուց կարճ ժամանակ անց խաչքարը տեղադրեց իր նախկին տեղում։ Վարչությունը միայն այն էր, որ խաչքարի վրա ճակ կար ու այնտեղից հանելու ժամանակ երկու մասի երբաժանվել։ Հուշարձանների պահպանության վարչության մասնագետ Էմիլ Այբեկյանն ասում է, որ խաչքարն ամրացվել է մասնագետների կողմից ու նրա ընդհանուր տեսքը չի փոխվել, ամրացվել է նաև խաչքարի հիմքը։ Ժողովրդի մեջ թյուր կարծիք է ստեղծված, որ իբր թե խաչքարը հանես կոտվել է, այս խաչքարը մոմերի պատճառով, որ մոմերը փակցվել են պատին, վաղուց ճեղք էր առաջացել, հիմա այդ ճեղքը վերացվեց, ամենաբարձր ուրեմն սոսնձով սոսնձվեց և փակցվեց հուշարձանը բերեց բացարձակապես նախկին տեսքին, ինչպես կար, այնպես էլ կա։ Հիշեցնենք, որ խաչքարը ցուցադրության տանելու նպատակով Ալավերդուց տեղափոխելու նախաձեռնությունը մշակույթի նախարարությանն էր, սակայն Ալավերդցիների դիմադրության ու զայրույթի պատճառն այն էր, որ պատմական հուշարձան հետ բերելու երաշխիքներ նախարարության ուղարկած գրության մեջ չկային։ Ուղղակի ժողովուրդը մտածում է, որ խաչքարը գտնեն, հետ չեն բերի, այդպիսի բան չկա, գոյություն չունի։ Եվ վերջապես դա պաշտոնական նախարարության գրությունն էր, որ ես միացնում պետք է ցուցադրվի, որպես ցուցանմուշ, մի քանի ամս հետո էլ պետք է վերադարձվեր։ Սակայն ժողովուրդը, թաղամասի բնակիչները չհավատացին և խաչքարը չտարվեց։ Էմիլ Այբեկյանն ասում է, որ քաղաքի պատմական հուշարձան տեղափոխել փորձեր այլևս չեն արվի և թաղամասի ու նաև քաղաքի բնակիչներն այսուհետևս կարող են այստեղ իրենց աղոթքն անել։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Վահագն Ասրյան, Լուրեր։